Հերթագրվել է 8 պատգամավոր Սերգեյ Բագրատյան համարձակ։ Շնորհակալություն, պարոն Նովակիմյան, շնորհակալություն զեկույցի համար։ Ինչ եք կարծում, երբ է հնարավոր ամբողջովին անցնել քվեարկության էլեկտրոնային տարբերակին։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, ինքը հարց ավելի շատ քաղաքական է եւ ձեր տիրույթում է։ Նկատի ունեմ քվեարկի, ասես ասենք, փոփոխություն, նման գլոբալ փոփոխությունը ձեր օրենսդիրի տիրույթում է, դա քաղաքական որոշում է։ Ես կարող եմ ասել ուղակի վերջի շրջանում միջազգային կառույցներում, կոնֆերանսներում, քննարկումների, ասես ասենք, տրամադրությունների վերաբերյալ, ըստ էության բոլոր այն երկրները, որոնք որ անցում են կատարել ամբողջությամբ էլեկտրոնային, հետագայում խնդիրներ են ունեցել, որովհետև էլեկտրոնային քվեարկությունը ունի մի շատ մեծ թերություն, ինքը երբ որ մասնակիցներից որևէ մեկը արդյունքները կասկածի տակ է, կասկածի է ենթարկում, այլևս հնարավոր չէ այդ արդյունքները վերստուգել։ Թղթային թղթող քվեարկությունը այդ հնարավորությունը տալիս է, այսինքն եթե որևէ մեկը որը տեղամասում քվեարկության արդյունքների հետ կապված ունենում է կասկած, նա կարող է պահանջել վերահաշվարկ եւ համոզվել արդյոք իր կասկածները կհաստատվեն, թե կփառատվեն։ Ու այս մտեցումը հավաստիացնում եմ, որ աշխարհի, ասես ենք, զարգացած երկրների ուշադրության կենտրոնում, ես կարող եմ օրինակ բերել Հարավային Կորեան քվեարկությունը, հենց քվեարկությունը, որը որ քվեարկության ունեն, որովհետև իրենք ունեն նախաքվեարկության ինստիտուտ, երկու օր ընտրություններից 5 օր առաջ իրենք ունենում են նաև նախաքվեարկություն, նախաքվեարկության ժամանակ սարքավորումներ օգտագործվում են, բայց միևնույն է, քվեարկությունը թղթային է, քվեարկության օրը որքան մեզ համար զարմանալի էր, բայց քվեարկության օրը իրենց մոտ, ասես ենք, ամենից թղթային է, որովհետև ընտրությունները դրանք մրցակցություն են եւ պիտի որ ընտրությունների բոլոր մասնակիցները համոզված լինեն, որ արդյունքները այն որ կան, այն են, ինչ որ, այսինքն, ձևավորվել եւ ունենք ընտրողի կողմից տրված քվեով արդյունքներ։ Սա ու կրկնում եմ, էլեկտրոնային քվեարկության դեպքում այս կասկածը հնարավոր չի լինի փարատել։ Սա ուղղակի աշխարհի փորձն է ասում։ Համեցեք, ունեք արձագանք։ Շնորհակալություն պատասխանի համար, ես որ հարցնում եմ, հնարավոր է համարում, ի նկատի չունեմ, որ քաղաքական որոշումը մենք չենք կայացնում, էլի քաղաքական որոշումը մենք ենք կայացնելու, բայց հնարավոր է համարում, դուք տեխնիկապես պատրաստ եք դրա մասին է խոսքը, այսինքն կենտրոնական տրական հանձնաժողովը իր կազմով, իր աշխատակազմով քննարկում է այդ հնարավորությունը, ինքը պատրաստվում է դրան, եւ թույլ տվեք չկիսել ձեր մտահոգությունը ընտրությունների վերաբերյալ կասկածների մասով, որովհետեւ ես չկան տեղի ակեմ, բոլոր քաղաքագիրտ եւ այսօր ժողովրդարանի իմաստով առաջատար երկրները բացառապես էլեկտրոնային քվեարկության են օգտվում, եւ չեմ կարծում, որ կասկածներ կան եւ չի կարող այդ կասկածները չփարատվել, չկա մի մեխանիզմ, որը ստուգել հնարավոր չլինի, որովհետեւ եթե կա ծրագիր, կա նաեւ այդ ծրագրի ստուգող ծրագիր, այնպես որ չեմ կարծում, որ ձեր տեղեկությունը այդ ուղղությամբ իդեալական է, կարծում եմ, որ հնարավոր է, որ որոշ երկրներում դա դեռ չի հաղթահարվել, բայց չի կարող ներ ծրագիր, որը չկարող հնարավոր չլինի վերահսկել։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, ես կարող եմ ասեմ, դուք կարող եք այդ ինֆորմացիան կա համացանցում, կարող եք ստուգել, նույնիսկ եղել են երկրներ, որոնք որ անցել են ամբողջությամբ էլեկտրոնային քվեարկության համակարգին, հետո հրաժարվել են իրենց մտադրությունից, որովհետև կասկածները եղել, որ իրենց խորհրդարանի կազմավորման հարցում եղել է արտաքին միջամտություն։
Այսինքն, բայց իրենք չեն կարողացել դա ապացուցել եւ իրենք ի վերջո նորից անցում են կատարել վերադարձել են թղթային։ Կարող եք այդ ամեն ինչը ուսումնասիրել։ Ինչ վերաբերում է կենտրոնական տրական հանձնաժողովի պատրաստվածության, ձեզ ավաստի ասում եմ, որ կենտրոնական տրական հանձնաժողովը պատրաստ է, ու այդ սարքավորումները էլեկտրոնային քվեարկության առկա են։ Այսինքն, այստեղ ընդամենը, եթե կլինի նման որոշում, կլինի բյուջետային հատկացում և կենտրոնական տրական հանձնաժողովը ուղղակի, այսպես ենք, կպատրաստվի, դա շատ, ասենք, հանգիստ լուծելի խնդիր է, դա բարդություն չկա։